կամ պետք է դառնա երկրագործ։ Հետաքրքիր է, մանավանդ որ ասիկ էլիտան գանք են մյուս հարցի քննարկմանը, որ կարծում եմ կարևոր է, սոցիալական կազմակերպումը։ Համայնքներ են ստեղծվում, մշտական նույն տեղը ապրում են, նույն հողն են կիսում, հավելյալ բարիք ունեն, դուք ասեցիք, չէ, ավելցուկ է լինում ուտելիքի։ Պահելու խնդիր կա, բաշխելու խնդիր կա։ Դե այդ ամեն ինչը այդ համակարգը բնականաբար պետք է աշխատանքի բաժանում պետք է լինի, պետք է ամբարեն, պետք է սոցիալական բաժանվածություն առաջանում, չէ, ենթադրում եմ։ Հիմա ուզում եմ որ մի քիչ դա մանրամասնենք։ Որ դու արդեն դրանից հետո որովհետև դու արդեն կոպիտ ասած ոնց որ մեր հետ միասին մեր դաշտից։ Ուրեմն խնդիրը որն է։ Ասենք Հալանչեմիում եկան սկսեցին տները կառուցել։ Հենց առաջին, այդ 4 ասեցի, 4-ը շերտ, առաջին շերտը, ուրեմն մի հրապարակ ունեն, մոտ 15 մետր տրամագծով։ Դրա շուրջ արդեն սկսում են տներ կառուցել։ Ուրեմն տներ կան, որոնց մուտքերը բացվում է դեպի այդ հրապարակը։ Հրապարակից հայտնաբերված նյութերը եւ այլն ցույց տալիս որ սա հանրային գործնեության համար նախատեսված տարածք է, հա, անվանենք դրան այսօրվա մեր լեզվով անվանենք դա հրապարակ։ Կան մի քանի մեծ, բավական մեծ շինություններ, որոնց մուտքերը բացվում են դեպի այդ հրապարակը։ Մնացածի մուտքերը հակառակ կողմն են։ Որսորդ հավաքչարարներն են դա։ Ուրեմն մենք որսորդ հավաքչարարների բազմաթիվ ժամանակավոր կայանատեղիներ եւ այլն պեղվել են եւ այլն։ Այնտեղ բոլորը բացվում են դեպի այն կենտրոնական տեղը, որտեղ այդ հավաքույթն էր, գերուխումը պետք է անեին, որսը բերեին, հա, միսը միասնական, միասին ուտեն եւ այլն։ Սա առաջին դեպքն է, երբ որ մարդը ուզում է իր սեփական տնտեսությունը կառուցել, հանրայինից մուտքը փոխում է այն կողմ, անձնական կյանքը անձնական, այո, այսինքն սեփականության սառնավորման ամենայն սառնային վիճակի արդեն տվյալներ է ստեղ ունեն, բայց այդ մեծ շինություններում, ուրեմն շինություններից մեկը կիսագետնափոր են դրանք։ Մի շինություններից մեկում ընդհանրապես այդ ոսկորները բան սաղ կտրտած են, մանրացած են, այսինքն տեսնում ես, էլի, այդ տարածքներից հայտնաբերված եւ այլն։ Ամբողջական Զուբրի գանգը գծած մուտքի դիմաց, այդ մեծ խոշոր շինություններից մեկը։ Այդ շինությունների հարևանությամբ են գտնվել հատկապես օբսիդիակարի մեծ կտորները, ծովախեցի, որ այդ տարածքներից չեն։ Այսինքն ակնհայտորեն էդի բնակիչը, այդտեղի ապրող բնակիչը կապեր ունեցել, ուրեմն այդ օբսիդիակարը, որ նայում ենք եւ այլն, բերված է կամ Բյուրակնից, Բենգյոլից կամ Վանից։ Այսինքն դա մի քանի 100 կիլոմետր հեռու է այդ տարածքներից։ Ուրեմն այդտեղի բնակիչը կամ փոխանցումային հա, այսպես տրանսմիսիոն եղանակով կամ անմիջականորեն կապ ունեցել տարածքների հետ։ Ուրեմն ինչ որ մեկը կազմակերպում է դա, որ բերի եւ պահվի տեղ։ Ինչ որ մարդիկ կան, որոնք տիրապետում են մոգական եւ նաեւ գուցե պրակտիկ ինչ որ գործողությունների եւ դրա տերն են, այդտեղ այդ գործողությունները կատարվել են։ Եվ փոխանցվել է այդ նաեւ իմ ու քո բանը, հա, ձեր բերած փորձը ես քեզ իմը տվել եմ քեզ, դու կոնը տվել ես ինձ եւ այլն, դրանք բոլորը կազմակերպող պետքա լիներ։ Ուրեմն կային մարդիկ, ուրեմն ձևավորվում են տնտեսություն վարող մարդիկ եւ այլն, բայց նաեւ արդեն ձևավորվում է մարդկանց այն քանակությունը, որը համակեցության, հա, սկզբունքներն ապահովում, ստեղծում, հետո ապահովում, որ այդ համակեցությունը կարողանան ճիշտ կերպով վարել, որովհետեւ այն պահից, երբ որ աշխատանքի բաժանում կտեղի ունենա հասարակական բաժանում եւ այլն, մեկը անասուն կպահի, մեկը եւ ոչխարի եւ այլն, իրենք պետք է անպայման ամեն մեկը տարբեր ռեժիմներով ապրում եւ այլն, տարբեր կենսա ձևա պահանջում։ Այսինքն իրենք իրարից անջատվելու միտում ունեն։ Այսինքն դա Կայենի Վաբելի սինդրոմն է, հա, չեն կարող իրար հետ ապրել։ Իրար հետ կարող են ապրել միայն այն դեպքում, երբ որ արտատնտեսական, սոցիալական, հա, միավորող, մշակութային միավորող ինչ որ համակարգ դի ստեղծվի։ Այդ համակարգ ստեղծողներն են այն էլիտան, որը նույնը մենք տեսնում ենք հատկապես Գյոբեկլի թեփեում։ Այսինքն այնտեղ շատ բարդ կրոնական արարողություններ են տեղ ունեցել։ Շատ բարդ պատկերացումների համակարգ կա։ Հետո այնտեղ մենք տեսնում ենք, որ ասենք օրինակի համար կենթաների ոսկորներ, որոնք այդ տարածքին բնորոշ չեն, ինչ որտեղից բերված են եւ այլն։ Այսինքն այս ամեն ինչը կազմակերպվել է եւ այլն, ինչ որ մարդիկ գիտելիքի, հմտությունների եւ այլնի այն մարդ, այսինքն վարչարարներ են, ճակերտների մեջ ասենք եւ այլն, որոնք կազմակերպել են այդ հանրությունների առանձին վերցրած կյանքը կամ երբ որ համախմբվում էին ինչ որ փոխանակումներ, հա, իրեր ինֆորմացիայի, ասենք տեղեկատվության կամ փորձի փոխանակում կատարվեն ինչ որ իրենց համար արդեն առանձնացած տեղերում, դրանց կազմակերպիչները պետք է լինեին անպայման։ Այսինքն կոպիտ ասած կրոնի, հա, կամ պաշտամունքի հետ կապված մարդիկ
Պլյուս այն մարտիկ օրինակի հալան չեմիում մենք տեսնում ենք որ հələ հորեր չկան որ պաուստի բանն են, բայց հարթակներ են, սիլոսներ կան վերգետնյա, այդպես որ բանը ինչ որ այսինքն անալիզները ցածալի որ այդտեղ ինչ որ բան են բուսական մնացորդներով, հա, տեղեր են պահել են եւ այլն, այսինքն ամբարել են ինչ որ բաներ իրենց համար ձմեռվա պաշար թե եւ այլն, հիմա այդ ամբարված պաշարը բոլոր դեպքերում դեռևս դի բաժանվի համայնքի անդամների հետ, բաժանողը պետք է լինի։ Հա։ Հիմա այդ բաժանողները, այդ գիտելիքի, հա, փոխանցողներն ու տեր ու տիրական եղնողները եւ այլն ոնց են այդ խնդիրը լուծում։ Այսօր առաջակաշվել են տեսակետը, որ երբ որ արունակցական ազգակցական կապերով այդ հիերարխիկ համակարգը, որ կենթաների մեջ էլ կա եւ այլն, որսորդ հավաքչարարներից պետք է անցներ, այսինքն հայրիշխանական կոպիտ ասեմ, այդ համակարգը պետք է հիմա տեղափոխվեր այս բնակեցման գյուղերի, հա, այդ փոքր գյուղերի մեջ եւ այլն, բայց արդեն ոչ արունակցական տարբերակով։ Այսինքն արդեն սոցիալական այն միջավայրն է ձևավորվում, որ դեռ սաղմնային վիճակում իհարկե, որ պետք է այդ հասարակության կյանքն ու գործունեությունը կազմակերպողներ լինեն եւ նաեւ իրագործողներ լինեն, հա, այդ բաները։ Ուզում ասեմ, էլիտան այտենց դի ձևավորվի։ Ինչեւ որ գքանք այն ժամանակները